Երեքում հանրայինի եթերում գտնված Երազն է։ Այսօրվա իմ հյուրերը մարդիկ են, որոնք իրենց գերդաստանը տեսնում են մեր երագույնի մեջ։ Կարմիր արյան մեջ նրանց հայրենիքն է, կապույտ երկնքում նրանց հիշողությունները, իսկ նարնջագույնի մեջ մեր այսօրվա երկիրը։ Իմ հյուրերն են Ռաֆի Հովանեսյանը եւ նրա տիկինը Արմինե Հովանեսյանը։ Բարև ձեզ։ Բարև կողմ։ Ինչպես լավ։ Դուք ինչպես եք։ Բարի երեկո։ Համեցեք։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ձեզ հետ միշտ հաճելի է զրուցել։ Ձեզ հետ էլ։ Եվ տեսնել իհարկե այսքան գեղեցիկ։ Շնորհակալություն։ Գտնված Երազս։ Արդեն պատասխանեցիք իմ հարցին։ Արդեն հաղորդումը ամփոփեցինք Արմենուհու ներկայությամբ այսօր։ Դուք ձեր համատեղ կյանքը սկսել եք շատ անհոգ եւ ունեիք բոլոր պայմանները այն էլ ավելի պայծառ եւ ավելի անհոգ դարձնելու համար եւ այն տեսնում եք Միացյալ Նահանգներում։ Սակայն միջև այդ շրջադարձային փուլին անցնել կուզեի մի քիչ խոսենք ձեր մանկությունից։ Ինչպես է այն անցել եւ ինչ պայմաններում։ Ես ծնվել եմ կես աշխարհ հեռու Հայաստանից մեր ճշպարտ բադմության բերմամբ Ֆրեզնո քաղաքում։ Սուրբ Երրորդություն եկեղեցուց ոչ շատ հեռու մի թաղամասում, որ մեծ եղեռնի ցեղասպանության վերաբրողները եկան 15 թվականից հետո, եւ ես մեծացա շատ ուժեղ հայկական ընտանիքում, Ռիչարդ եւ Վարդիթեր Հովանեսյանների ընտանիքում, իմ բաբերս Հովագիմ եւ Խնգենին, Կասպարի եւ Սիրունը մեծ դերակատարում ունեցել իմ գրթության մեջ, Հայաստանը ներարգել են առաջի իսկ պահից։ Եվ հայրիկի եւ մայրիկի գործի բերմամբ հայրս պրոֆեսոր հայոց պատմության, մայրս բժշկուհի, Լոս Անջելես տեղափոխվել ենք եւ մեծացել եմ Հայաստանի սիրով, հայկական միջավայրում, ժամանել եմ հանրային ամերիկյան դպրոցներ, ուրեմն գրթությունս հայերենի, հայոց պատմության եղել է դան մեջ, իմ մեծ մայրիկներս Կասպարի Դիգինը, Սիրունը եւ Հովագիմի Խնգենին մեծ դերակատարում ունեին իմ այսպես թաստ երագության մեջ, եւ մինչեւ հիմա հիշում եմ իրենց աչքերը եւ հատկապես ձերքերը, այդ ձերքերը, որով ինձ ընդունում էին, որ Ֆրեզնո ենք այցելում ամեն շաբաթ գիրակի, եւ մինչեւ հիմա իմ յուրաքանչյուր քայլի մեջ, իմ թրիչկի եւ նաեւ ասպես ելևեջների ընթացքում իմ բաբիկները եւ դադիկները գանից Արմենուհին լրիվ ուրիշ բադմության դիրուհի է, ինքը խնդրեմ Վարդաշենցի Արմենուհին։ Ես ծնվել եմ Երևանում, Վարդաշեն թաղամասում, եւ իմ ծնողներս հայրենադարձներ էին Լիբանանից, ուրեմն մեծացել եմ մի ընտանիքի մեջ, որ եւ այդ արևմտյան համը կար եւ Հայաստանի արևելյան համը, սիրում էի դպրոցը, շատ գրքեր էի սիրում։ Հիշում եմ, որ առաջին անգամ վսկապ կապեցին, պիոներ դարձա եւ ինչքան շրջեցի ամբողջ թաղամասի փողոցներով, որտեղ այնպես հպարտանում էին վսկապով, որ վերջապես ես էլ էի պիոներ դարձել։ Հիշում եմ նաեւ մեր ավանդական խաղերը, մեր ջանգիլումը, ուր ես պարտադիր պետք է հարսը լինեի, այդ երգերը, այդ ավանդույթները, եւ իսկապես իմ հիշողության մեջ իմ մանկությունը շատ քաղցր եւ հարուստ մանկություն է եղել։ Ռաֆի, դուք եղել եք ընտանիքի առաջնեկը, եւ արդյոք հեշտ էր առաջնեկի պարտականությունները ստանձնելը, գիտեմ, որ հատկապես եղել եք տատիկի սիրելին։ Այո, դու իմ խոհերը գուշագեցիր, գոհար, մտածում եմ հենց որ Արմենուհին խոսում էր, ես առաջնեկն եմ, ավելի պատասխանատու, ծանր, ասես լուրջ խոսքով, Արմենուհին փոքրն է, երեք աղջիկների փոքրն է, ավելի ազատ, ազատամիտ եւ հեշտ հաղորդակցվող։ Այդ պատասխանատվությունը իհարկե գար, որովհետև իմ հայրս, ինչպես գիտեք, արդի հայոց բադմության կոնե սպյուրքում առաջադարներից մեկն էր, հիմնասյունը, մայրս նույնպես շատ այսպես հայրենանվեր հայուհի, երկուսնալ Սիմոն Վրացյանի ծանոթները, եւ այդ ընտանիքում մեծանալը առաջի հերթին պատասխանատվություն էր, շատ խիստ դրված կար մեր դան մեջ, որտեվ անպայման պիտի հայերեն սովորեինք, դրսում ամերիկյան օտար միջավայր էր, մեկ-մեկ գոդու գնով մենք սովորեցինք հայերենը, դրա համար ես համարում, որ այո, առաջնակը լինել ինձ համար կոնե մեծ պատասխանատվություն է, եւ
մեկ-մեկ ձանրացնում է մեր ընթացքը։ Հիմա նայում ենք մեր առաջնակ Գարինին, ով գրեց մեր ընտանիքի գիրքը, Գերդաստան սվերած, Գարինը շատ ավելի այսպես լայն հորիզոն ունի, քան ես, մեծ հեռանգար ունի, բայց այն նույն առաջնակի պատասխանատվությունը գրում է իր մեջը, մեկ-մեկ դա խանգարում է կյանքում։ Իսկ այս աղջիկը, որը երրորդն էր քույրիկների մեջ, ինքը այսպես անմիջական է, ինքը, նո, մի փոքր երեսարած, բայց ով չէ, այսպես պատահում է։ Ինչ այնուամենայնիվ ձեր ապրած եւ այն ժամանակվա Երևանը, Երևանցին, ինչով է տարբերվում այսօրվա Երևանից։ Ես ասեմ, որ մինչև 11 տարեկան եմ Հայաստան ապրել, հետո գաղթել ենք Ամերիկա, Միացյալ Նահանգներ, եւ իմ հիշողության մեջ Հայաստանը, այն թաղը, որ մենք էինք ապրում քոնե Վարդաշենի երկրորդ փողոցում, դռները չէին փակվում։ Եվ յուրաքանչյուր հարևանը կարող էր միջամտել յուրաքանչյուր ընտանիքի կյանքի մեջ եւ մանավանդ երեխաների մեջ։ Յուրաքանչյուր հարևան եւ հարևանուհի կարող էր քեզ ցուցմունք տալ, դաստիարակել, ինչ ես ճիշտ անում, ինչ ես խալամ, եւ դու երբեք չէիր մտածում, որ դա իրեն գործը չէ։ Այսպես ընտանիքի, մի մեծ ընտանիքի եւ մի շատ փոքր ժողովրդի հոգեբանություն էր, որը իմ համար շատ հարազատ էր։ Եվ ճիշտ ասած, հիմա կարոտում եմ այդ Հայաստանը, այդ Երևանը։ Ես հիշում եմ, որ փոքր էի եւ քայլում էի փողոցներով, եւ հիշում եմ, մինչեւ հիմա կարող եմ մտաբերել այդ քաղցրությունը, այդ պաղպաղակի պլոմբին էին ասում այն ժամանակ, որ արևի տակ ուտում էինք, թափառում էինք, եւ ոչ մի պատասխանատվություն չէինք կրում։ Աշխարհը մեզ համար շատ փոքր էր, մեր երազները շատ փոքր երազներ էին, եւ այդ ամենի մեջ շատ մեծ քաղցրություն կար։ Հիմա կարծեմ աշխարհը առաջ է անցել, երազներն են մեծացել, սահմաններն են մեծացել, մարդիկ ավելի եսակենտրոն են դարձել, եւ համոզված եմ, որ այդ բոլոր փոփոխությունները լավ են։ Աստվածաշունչը ասում է, չկա գաղտնիք, որ չիմացվի, արմենույն պլոմբերի մասին խոսեց։ Իսկ դուք հայրեն սովորելու համար նույնիսկ գոտուն էիք դիմակայում։ Այո, մինչդեռ ընտանիքի մեջ իր այսպես մանկության մագանունը Բոնչ է, Բոնչի գերագույնը, այսպես որ մեծանում էր Երևանում, հիմա որ ընդ Գերդաստանի հավաքների ժամանակ ոչ Արմենուհի գա, ոչ Արմենուհի գա, մեկ անգամ Բոնչ է, այդպես է Բոնչի ինչ դարձա։ Առաջարկում եմ մեր այս հիշողությունների քաղցր զրույցը համեմել նաև տեսանյութով։ Միշտ աշխատանքի մեջ զբաղված, բայց միշտ ջերմ ու սիրալ էր, ինչպես ամերիկան է սովորեցրել։ Ռաֆի Հովանեսյանը Ամերիկայում ծնված երկրորդ ծերունդն է, ընտանիքի առաջնեկը, մեծ մայրիկի սիրելին էր։ Նրա կամակորություններն ու չարաճճիությունները բոլորն էին հանդուրժում։ Միայն մի բանն էր աներելի նրա հոր պատմաբան Ռիչարդ Հովանեսյանի համար՝ հայերենի չիմացությունը։ Ամերիկյան միջավայրում մեծացող երեխան պիտի հայի ոգի ունենար ու գերազանց տիրապետեր մայրենի լեզվին, եթե նույնիսկ դրա համար գոտու ուժն էր պետք իրարել։ Ռաֆին ակտիվ ու նախաձեռնող երեխա էր, հայ համանքի երիտասարդական շարժումների ակտիվիստներից էր ու ֆուտբոլային խաղերի մասնակից։ Հայաստան առաջին անգամ եկավ 10 տարեկանում, հետո հաճախակի էր այցելում, իսկ 88-ի երկրաշարժից հետո հայրենիքին օգնելու, ինչ-որ բան փոխելու երազանքով հիմնավորվեց Հայաստանում։ 5 զավակներից 4-ին կոչեց պատմական Հայաստանի բնակավայրերի անուններով՝ Կարին, Տարոն, Վան, Շուշի, Փոքրին, Արմեն, Ռիչարդ։ Ամենօրյա թողու բոհի մեջ ընտանիքի հետ շփվելու ժամանակ էլ չի մնում, բայց Ռաֆի Հովանեսյանը միջոցը գտել է։ Իրական շփումը փոխարինում է վիրտուալով։ Էլեկտրոնային հաղորդագրությունները մասամբ լրացնում են նաև ռոմանտիզմի չափաբաժինը։ Իսկ եթե ժամանակը ներում է, Ռաֆի եւ Արմինե Հովանեսյանները գտնում են Երևանյան մի գողտրիկ անկյուն ու բոլորից գաղտնի ժամադրվում։ Նրանց ընտանիքում երեխաներն են խիստ լինելու դերը ստանձնել, հատկապես ավակ որդին։ Լրագրող պատմաբան Կարին Հովանեսյանը նաև ընտանիքի վավերագիրն է։ Գերդաստան ստվերած գրքում, ինչպես պապն է ասում, ընտանիքի գաղտնիքները չի թաքցրել ու գրի է առել տոհմի 3 սերունդների պատմությունը։ Wow. Դա ո՞նց արեցիք։ Բա։ Իսկ ինչպեսի կանոններ կային պատմաբան Ռիչարդ Հովանեսյանի ընտանիքում, որոնք չէր կարելի խախտել։ Դան մեջ միայն հայերեն պիտի խոսեինք, մեր դնային աշխատանքը ժամանակին պիտի պատրաստեինք, և մեր հերանգարը, մեր աբական, որքան էլ գեղաբաշտ ռոմանտիկ հնչի, Հայաստանում պիտի տեսնեինք։ Միգուցե հիմա արդեն, որ դարիները, տասնամյակները անցել է,
ինքը դոզաժի համար զղջում է, բայց բոլոր դեպքերում ես բարդում եմ եւ մենք բարդում ենք մեր ներկայությունը Հայաստանում մեր ծնողներին, ովքեր նաեւ ներարգեցին այդ սերը, նվիրումը եւ նաեւ համբերությունը, հետևողականությունը սիրելու։ Հեշտ չէ սիրել մեկ-մեկ։ Մենք ունենք յուրաքանչյուրս իր հոգսը, իր ֆրուստրացիան, իր ցավը, իր դարաբանքը, ոչ մեկի դարաբանքը ինքնադիպ չէ, բոլորս մարդ ենք եւ ունենք դա, բայց մենք մեզ դրվել է այս հնարավորությունը, եւ ես որ փոքրիկ եմ, դուք դեր ծնված չեք, ով էր մտածում, որ Հայաստանը կդառնա ազատ, ինքնիշխան, անկախ երկիր, ունենք մեր խնդիրները, մեր դժվարությունները, մեր սխալները, որ մենք անպայման պետք է ուղենք, բայց այդ շնորը, որ մեզ դրվել է եւ որի մասին Ռիչարդ Հովանեսյանը գրել է իր տարիների ընթացքում եւ որին նվիրել է իր կյանքը պատմագիտական, այսօր շարունակություն է գտնում եւ մեկ-մեկ մենք չենք գնահատում այդ բահը, որի մեջ ապրում ենք, գնահատում ենք անցյալը հետադարձ հայացքով, երազում ենք աբակայի մասին, բայց այս բահը եւս արժեք ունի եւ Ռիչարդ Հովանեսյանը եւ Վարդիթեր Քոչոլոզյան Հովանեսյանը դվեցին ինձ այդ հնարավորությունը, համաբարփակ գրթություն, հնարավորություն ամենալավ համասարաններում Ամերիկայի Միացյալ Նահանգների, ազատ շփվելու եւ հաղորդակցվելու հնարավորություն, եւ ի վերջո այդ օրդնությունը մի փոքր էսպես վերաբահմամբ չգամությամբ, բայց ի վերջո հայրական մայրական օրդնությունը, որ այո ժամն է դառնալու երգիր, վերադառնալու Հայաստան, եւ շատ ուրախ եմ, որ իմ ռահագիցը ջամփունգեր Արմենը նույնպես ուզեցիր թե չուզեցիր, բոլոր դեպքերում իմ գողքին եղել է, բոլոր քայլերի ընթացքում։ Ինչպես ձեզ ընդունեցին Հովանեսյանների ընտանիքում։ Ճիշտ ասած, ես արդեն Washington DC-ում ծանոթացել եի Ռաֆին եւ պրոֆեսորին եւ մամավարտին ծանոթացա արդեն Շիկագոյում, որտեւ մի մեծ համաժողով կար այնտեղ հայկական հարցերով, եւ ես շատ համարցակ գնացի եւ ես ինքս ծանոթացրեցի իրենց, ասելով, որ ես Ռաֆի բարեկամուհին եմ, եւ երևի այդ ձևն էր, որ ես ծանոթացրեցի, որովհետեւ իրենց ժպիտի մեջ ես հասկացա, որ իրենք հասկացան, թե այդ բարեկամուհու տակ ինչ է պահմտած։ Շատ սիրով, շատ բնական էր, ուղղակի մի քիչ ես զարմանում էի այդ առաջին այցելություններին իրենց տանը, որտեղ իրենք միանգամից շատ հանգիստ ինձ ընդունեցին եւ սկսեցին ինձ հետ վերաբերվել որպես իրենց երեխաներից մեկը, որ միշտ բարեհամբույր չէին, մի քիչ խիստ էին իրենց երեխաների նկատմամբ, ու ես մի քիչ զարմանում էի սկզբում, հետո անշուշտ հասկացա, որ դա մեծ պատիվ է ինձ համար, որ իրենք երբեք ինձ չտարբերեցին իրենց երեխաներից եւ նույս խստապահանջ եղան նաեւ իմ հանդեպ։ Դա ամբողջ ճշմարտությունն է, ասա։ Օրինակ մենք որ հայերի ուսանողներն ենք UCLA California Pedagogical համալսարան հայոց պատմության ամբիոնում, ինքը իր որդիներին միշտ ցածր գնահատական էր տալիս, ավելի խիստ էր, քան մնացածների նկատմամբ։ Իսկ առաջի հարցի նկատմամբ այնքան փափուկ էր հայրիկը, որը, հա, որ գնահատականը բարձրացած ոնց որ։ Ինքը շատ խիստ է եւ շատ մտահոգ էի, որ ես ինչ գնահատական պիտի ստանամ վերջում, որտեւ իմ մտքիս մեջ կար, որ եթե մի օր երեխաները ինձ հարցնեն՝ մամա, պապիկից ինչ գնահատական է ստացել, ես չի պիտի ուզեի իրենց ասել, որ 4 եմ ստացել, ոչ 5, բայց հիշում եմ այդ օրը, որ քննությունը գրեցի, պրոֆեսորը ինձ զանգեց, հայրիկը, եւ ասեց. Շատ ապրես, լավ հիշողություն ունես, քննությունը լավ ես գրել, ուղղակի separated բառներ սխալ գրել, ու բայց չտվեցին 5 մինուս, 5 հանած տվեց գնահատականը, բայց նաև շատ զվարճալի էր, որովհետև նաև Կարինը մեծ հայրիկից դաս առավ, եւ մի անգամ հիշում եմ Միացյալ Նահանգներից ինձ զանգեց բողոքում, ասում է. «Մամ, գիտես ինչքան լավ պատասխանում եմ, ինչքան լավ խոսում եմ, հայրիկը դեռ ինձ 5 չի տալիս»։ Արմենուին դուք արդեն լավ գիտեք իմ կյանքի ռազմավարական նշանակության ամենակարևոր ուղին։ Այո։ Բայց մի բան, որ ես փոխել եմ իր կյանքում, նաև Հայաստան վերադառնալով, այն էր, որ ինքը արդեն Ամերիկա գնացել էր ընտանիքով, այլ ափեր, նոր հնարավորություններ, գրթություն, աբակա փնտրելու համար, եւ Արմենուհին արդեն
դարիների ընթացքում դարձել էր Արմինը եւ արդեն որոշ շրջանակում Ann էր արդեն ամենագախնիկ։ Այո, հիմա հա գախնիկ բացահայտելու հաղորդում է գոհ։ Այո, այո, իհարկե։ Որտեւ երազանքը նաեւ դիբուգ է, ոչ միայն ասպես դեսական։ Եվ արդեն ինքը որոշ շրջանակներ, որ ինքը շատ ակտիվ էր հայ համայնքում, օգնում էր քաղաքտաներին, միշտ այսպես բրբդող էր եւ իր ամեն օրը նվիրում էր մարդկանց։ Եվ այդ ընթացքում շփվող էր թե հայկական համայնքում, բայց նաեւ ամերիկյան շրջանակներում, եւ արդեն այդ գամուրջը անցնում էր, որտեղ Արմենուհին, Արմինեն Ann էր դառնում եւ ասի չէ, հոպ, ժամանակն է հետ դառնալու։ Այո։ Դուք արդեն 3 տարի ամուսնացած էիք եւ արդեն ունեիք 2 երեխա, երբ տեղի ունեցավ 88-ի երկրաշարժը։ Թեև դուք հերո էիք էպիկենտրոնից, բայց կարելի ասել, որ այն երկրաշարժը նաեւ տեղի ունեցավ ձեր ընտանիքում, որը զգալի մեծ եւ շրջադարձային փոփոխություն բերեց։ Այո։ Խոսենք այդ մասին, ի՞նչ փոփոխություն էր սա եւ ի՞նչ երկրաշարժ էր սա ձեր ընտանիքի համար։ Ես կասեի, որ այդ վարկյանից փոխվեց մեր կյանքը, մեր ճակատագիրը։ Մենք շատ մեծ ցավով էինք հետևում մեր այն ժամանակ լեննականցիներին, այսօրվա գյումրեցիների ժողովրդի տառապանքը, այդ դագաղները, այդ շենքերը փլված, այդ արցունքները, այդ եւ ամենաամենացավալինի մեջ, երբ որ տղամարդիկ էին լացում, երբ որ տղամարդիկ էին գուժում այդ ցավը հերոստացույցով, եւ իսկապես մեր կյանքն էլ փոխվեց Գյումրիի ժողովրդի հետ։ Եվ չգիտեմ։ Արդեն Հայաստանի հետ մեր գաբը խորանում էր եւ ավելի հաջողակ էր դառնում մեր մեղրամիսը Հայաստանում անցկացրենք, բայց ոչ թե երկուսով, այլ մեր ընկերական շրջաբադով 20 հոգով եկանք մեղրամիսի Հայաստան, գալիս էինք Արցախյան ազատամարտներ, ազգային զարթոնքներ եւ մինչև երկրաշարժ արդեն հասցրել էինք ավելի լավ հասկանալ հայրենիքը, քաղաքը, գյուղը, հայրենագիտներին։ Եղել էինք այդ նույն դարվա փետրվարին մարտին Արցախյան բայկարի մեկնարկին ազատության հրապարակում, բայց այդ օրը 88 թվականի դեկտեմբեր 7-ը իսկապես փոխեց մեր կյանքը դարբեր չափումներով։ Դրանից մի քանի շաբաթ անց կամ մի քանի օր անց անգամ իմ մայրս Վարդի Թերև ես արդեն Հայաստանում էինք, Սպիտակ, Ստեփանավան, Վանաձոր, Գյումրի, Արտիկ եւ Նալբան բոլոր գյուղերով, եւ ես արդեն տեսա թե ինչ է նշանակում հայրենիքի ցավ։ Եվ ոչ թե անցյալի, այլ ապրող խեղտող ցավ, գիշերային խարույկներ, խեղված ճակատագրեր, բայց նաև տեսանք ժողովրդի հաստատակամությունը, վերհառնելու, կամք ունենալու, առաջ նայելու, նոր ընտանիք, նոր հայրենիք ստեղծելու կամքը։ Եվ դա մենք զգացինք եւ ստացանք։ Այս օրերին էր ճշնացած 24 տարի առաջ, որ մաման եւ ես եկանք առաջի անգամ եւ աղետի կոդին գնացինք եւ այնտեղ որքան հնարավոր էր օգտակար եղանք։ Բայց մի ուրիշ չափում էլ գար, ես արդեն իրավաբան էի, 5 տարի աշխատում էի Լոս Անջելեսի մեծ ընկերություններում, Արմենուին այդ օրը դարձավ իրավաբան ի Բաշտոնը եւ նույն ընտանիքով երկու փաստաբան, երկու իրավաբան մեծ խնդրի կբերի, որտեղ ամեն մեկը ամեն ինչ գիտի, ամեն մեկը ճշմարտախոս է, եւ ես ասացի, որ արդեն ժամն է, որ ես իրավաբանությամբ այլևս չսպառվեմ, եւ թեգուզ շատ դխուր շարժարիտով հայրենիքը ինչ որտեղ ինձ փրկողակ նետեց, այսինքն Հայաստանը ինձ նոր հանգրվան, նոր հնարավորություն, ծառայելու եւ լինելու եւ ուղղակի մարդ զգալու նոր բադեություն տվեց, եւ այդտեղից նաեւ բացվեց մեր ճանապարհը, Դարոնը մեր երկրորդը դրանից հետո ծնվեց, ամիջապես դրանից հետո, այն ժամանակ միայն գարիններ, բայց հետո ընդանիքը ընդարձակվեց եւ դարձանք ավելի բազմանդամ, եւ ես գիտեմ, որ արդեն շաբլոնային դարձել հարցազրույցների ընթացքում, բայց ուզում եմ, որ այս արիթը եւս օգտագործել ասելու համար, որ խոստման դեռ բիդի լինի Արմենուին, որտեվ 7 երեխա խոստացավ, 5-ը մատուցեց։ Հիմա գիտեմ, որ այսն թորնիկների բանն է մտել, բայց ես կարծում, որ յուրաքանչյուր հանցնարություն պիտի հարկվի։ Բայց երկու շունիկ ունեն։ Այսպես է, այնպես է, այո։ Բոլոր դեպքերում երազները իգադար լինեն։ Այդքան երեխաներ են այցելում օրան ամեն օր, եւ կարծում այդքան երեխաներ ունեք։ Այո, ասեմ, գոհարը պատասխանը տվեց, այո։
Ձեր մյուս երեք երեխաները չնայած ԱՄՆ քաղաքացիներին, բայց կարելի նաև ասել, որ երևանցիներ են։ Տեսնում եք նրանց մեջ այ երևանցու կերպարը։ Երևանցու կերպարը բոլորի մոտ գա, թե իրենց արոգանության, իրենց խոսքի մեջ, իրենց բահվածքի մեջ շատ ավելի այսպես երևանցի են, քան թե իրենց հայրը։ Ես որքան էլ փորձեմ աշխատեմ իմ արոգանության ակցենտների վրա, ես կարող եմ հոգով լինել քաղաքացիությամբ կամ ես հբարդ երևանցի եմ եւ հբարդ հայաստանցի, բայց այսպես առօրյա շփումները իրենց մոտ իսկապես հայաստանյան են եւ բոլորի մոտ, անկախ նրանից, թե Գարինն է, Դարոնը, Վանը, Շուշին, թե փոքր Արմենը։ Հետաքրքիր է, ես որպես հայր եւ որպես ինչ-որ ակտիվ մարդ մեր հասարակական կյանքում երբեք չեմ ստիպել որևէ մեկին, որ ինքը իր կամքի դեմ որոշում առնի։ Ինձ համար շատ ցանկալի կլիներ, որ բոլորը իրենց կամքով դառնային Հայաստանի քաղաքացի, ինչպես որ ես եղա։ Իմ ժամանակ չկա երկհաղաքացություն, վայր դրեցի ամերիկյանը, երթման տակ եւ դարձա լիարժեք հայաստանցի, հա։ Ներկայությամբ Արմեն Ռիչարդն է, փոքրիկն է մեր ֆուտբոլիստը, որը դպրոցական է Երևանում, ով Հայաստանի Հանրապետության քաղաքացի դարձավ։ Եվ մեր մոտ այսպես պիտի հագարագությամբ, այսպես ժամանակակրական հագարագությամբ պիտի գնա։ Երեխաները ավելի խիստ են, քան դուք։ Այո, իրենք ավելի խիստ են։ Շուշին Պուշկինի անվան դպրոցի շրջանավարտը, ինքը ուղն ու ձուձով երևանցի է, եւ ինձ նաեւ որոշ այսպես դասընթացները տայց, թե ինչպես պետք է խոսեմ, ինչպես պետք է փոխեմ իմ ասելիքը եւ այլն։ Եվ Դարոնը եւ Վանը, թեև այստեղ թե մեծացել են Ամերիկայում ուսում ստացել եւ ստանում են, նույնպես իրենք իրենց հոգեբանությամբ, աշխարհայացքով, մի փոքր ցինիզմով, սառնասիրտ դատողություններով շատ հայաստանցի են, եւ ես կսպասեմ, որ խոսում ենք երազների մասին, հատկապես այս հաղորդման ընթացքում, կարծում եմ, որ այդ վերաթարցը, որ լինի բոլորի համար, ամեն մեկ իր ժամանակին, այդ քաղաքացիությունը, այդ գաբը ֆիզիկական, ոչ միայն հոգեբանական կամ հոգեվոր, ֆիզիկական գաբը հայրենիքի մեջ, հետ ես կարծում եմ, որ այդ վերաթարցը ինձ համար ամենամեծ հատուցումը կլինի։ Ոչ միայն ներ ընտանիքի, այլ հազարավոր հայեր, որ այսօր ապրում են օտար երկրներում։ Ձեր ավակ որդին, նաև իմ սիրելի դասընկերը Կարինե Հովանիսյան, վերջերս հրատարակեց Գերդաստանց տվերած գիրքը, որտեղ նա նկարագրում է ձեր Գերդաստանի պատմությունը, հոպապի, հոր եւ ձեր պատմությունը, բայց սա ոչ թե գովք է ձեր մասին, այլ անկեղծ պատմություն, որտեղ նա իր ընկալումներն է ներկայացնում եւ շատ հաճախ նաեւ համաձայնվում եւ չի համաձայնվում ձեր որոշումների, սկզբունքների հետ։ Եվ հետաքրքրական նաեւ այն է, որ գրքում նա անկեղծանում է նաեւ մի թեմայով, որ խնդիր է ունեցել ձեր անթերի կերպարի հետ նաեւ։ Այդ մասին դուք գիտեիք, թե գրքից իմացաք։ Չէ, Գարինի պատկերացմամբ եւ ճիշտ է պատկերացնում, անտերի միակ գերբարը Արմենուհին է։ Միայն Արմենուհին է, որ խնայվում է եւ արժանիաբար խնայվում է։ Մնացածը այդ թվում նաեւ ես, գլխավոր այսպես հերոսներից մեկը ճագերների մեջ, միշտ թիրախի տակ ենք այսպես Գարինի առարգայական, օբյեկտիվ, խորասույզ նկատողությունների, որտեւ ինքը տեսնում է, թե այդ դիբարի ցանկությունը, դենչանքը, մի փոքր իդեալական այսպես պատկերացումները, իդեալիստի, մի փոքր ինքը սրնեղում է, որ մեկ-մեկ հեռանում եմ իրական կյանքից, գդրվում եմ այսպես առօրյայից, բայց ինքը մեծ գործ է արել մեր ընտանիքի եւ ընդհանրապես հայոց արդի պատմությունը ներկայացնելով մի ընտանիքի 4 սերունդների միջոցով, եւ շատ սրդամոտ էր եւ նաեւ քեզնից էր գոհար եւ քո հավաքականից էր, որ անգամ նախաբանում դու վերհանեցիր Գարինի այն միտքը, որ մեր դրոշը իհարկե ունի 3 գույներ, իմ մեծագույն պատիվը այն էր բարձրացնել ազգային պետական դրոշը 92 թվականի մագում, բայց հարց է դալիս Գարինը, որ ահա հասանք այստեղ, նոր սերունդի անելիքը, գույնը, նվիրումը որն է լինելու։ Ինձ
ինձ համար մեծ դժվարություն էր, ոչ միայն բադիվ էր, մեծ դանչանք էր, որ Գարին այդ գիրքը գրեց, որտեղ այդ 2-3 տարին ինքը իմ գողն էր, և ինքը արձանագրում էր թե իմ այսպես ուրախ բահերը, դիվանագիտական շփումները, ազգային հարցերում ելույթները և չգիտեմ սլացկը, բայց նաև այնտեղ էր ամենաանհարմար պահին, երբ որ միայնակ էի ննչարանում, բադաշկամբում, յուրաքանչյուրս ունենում ենք այդ բահերը, և այդ բահերը ինքը չթաքցրեց, ինքը բացեց բոլորի առջև, այդ ճշմարտախոսությունն է, ճշմարտությունն էր ամենաբարձր արժեքը, և դրա համար ես կարծում եմ, որ ինքը լայն լսարան գտած է, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, որտեղ այստեղ ոչ մի պարաբանում չկա, այստեղ ընտանիքի ինչ-որ երկ չէ, սա մի ազգի, մի փոքր մասնիկի պատմությունն է, և շատ բան ես հասկացա Գարինի գրքից, ես պայքարի մեջ եմ այդ գրքի հետ, այսինքն Գարինը գիրք է գրել, ես էլ այդ դերագադարներից մեկ եմ, ես դեսնենք թե ով ում այսպես պատմիչը դառնալու, ես շատ եմ ուզում, որ ես Գարինի և իր սերունդի պատմիչը դառնամ իմ գործունեությամբ և ոչ երբեք հակառակը։ Գար, երբ որ ինքը վերջեր գրել գիրքը, ինքը ինձ ասեց, մամ, գիտես, չկարծես, որ ես այստեղ պատկերելու եմ անթերի հերոսներ, ես ուզում եմ գրել կյանքը ինչպես որ կա, մարդիկ ինչպես որ կան, իրենց և թուլություններով և ուժեղ կողմերով, և հետո սկսեց այդ ամիսներով, ինտերվյուները, ժամերով, որտեվ ինքը 300 տարբեր մարդկանց հետ է խոսել մեր ընտանիքի անդամների, և ժամերով ձայնագրում էր, ես հպարտանում եմ դրանով, որտեվ յուրաքանչյուրս մենք մարդիկ, պատկերացրեք, որ անթերի մարդիկ լինեինք, ինչքան անհետաքրքիր կլինեին, և սովորելու տեղ չէր լինի, այո, և կարծում եմ, որ մեր երեխաները հենց կայանում են, մեզ արտացնում են, մեզ կոչ են անում, և նաև և թույլ են տալիս, որ սխալական են լինենք մեկ-մեկ։ Բայց այն ու ամենայնիվ նա նշել է իր գրքի մեջ, որ հենց խնդիր ունեցավ հոր հետ նրա անթերի կերպարի հետ։ Ես հիմա չբանավիճեմ, ես պատրաստ եմ սխալ լինելու, ինչպես որ Արմենուհու ներգայության միշտ եմ սխալ ես, բայց կարծում եմ, թե իր ասածը ոչ թե անթերության մասին, այլ այն, որ մի փոքր իմ շարժի, իմ խոսքի մեջ ֆորմալիզմի ցկտում գա, ես շատ եմ չափում ձևում իմ ասելիքը, պատմապանի որդի եմ վերջապես, և ինձ թվում է գիտակցապարտը, ենթագիտակցապարտ, որ իմ ամեն քայլը, իմ ամեն բարը, ինքը արձանագրության մեջ է, ինքը ռեկորդի մասն է, պատասխանատվության խնդրին, դրա համար ինքը նաև ինձ այս դարիքին այսպես հրավիրում է ավելի անբրնասպոս, ավելի ոչ թե անպատասխանատու, բայց ավելի ազատ այսպես հանգրվանի, և ես շնորհակալ եմ Գարինին դրա համար։ Դու համաձայն ես, թե չէ։ Այո։ Բանավիճենք որևէ բանի մասին։ Այ, պարոն Հովանիսյան, երբ դուք տխրում եք, տիկին Արմինեն շատ իր ջերմ խոսքերով, համբույրներով և հատկապես ձեզ ասելով Վինիթուխ կարողանում է ձեզ փոփել, բայց այ ինչ է տեղի ունենում, երբ հակառակն է լինում, այսինքն երբ տիկին Արմենն է մի փոքր տխրում, գիտեմ, որ հատուկ միջոց ունեք նրան ուրախացնելու։ Հատ արդեն դուք դեղյակ եք այդ հատուկ միջոցին։ Ես ակնարկում եմ դրա մասին, երկ ունեք նույնիսկ ասեմ։ Երկ ունեմ։ Ունեք։ Որն է։ Ես բուջուր։ Ես հիմա ուզում եք երկել հրաբարագայն, այլ։ Ես բուջուր, երս բուջուր, արևիտ մերնեմ, ով կուտամ ես հած ուջուր, բարևըտ արնեմ, արևիտ մերնեմ երջան, բարևըտ արնեմ երջան, սիրել եմ գարնեմ, արևիտ մերնեմ երջան, բարևըտ արնեմ երջան, սիրել եմ գարնեմ, սա երկ երկոց եթելները շարուն է, ալագյազ բարձս արե, արևիտ մերնեմ, ջուրը հիվանդի դեղ է, արևիտ մերնեմ, արևիտ մերնեմ երջան, բարևըտ արնեմ երջան, սիրել եմ գարնեմ։ Ասեմ, որ այս երկը երկել է ինձ, երբ որ դեռ նոր էինք, առաջի օրն էինք ծանոթացել, և երբ որ երկեց, ես նոր է, առաջի անգամ է իրեն ծանոթամ, և ինքը ինձ համար շատ աժդահար մարդ էր են ժամանակ, ես շատ փոքր մարմին ունեի, և երբ որ ինքը երկում էր, ես ինձ մտքիս մեջ ասում եմ, ուվ, ինչ էլ փոքր ես, որ այդ երկը երկում ես,
Այո, բայց ինքը միշտ երկով կարողանում է ինձ ուրախացնել։ Լավ, հիմա ուզում եմ հասկանալ, պարոն Հովանեսյանը ավելի ռոմանտիկ է քաղաքականության մեջ, թե ընտանիքում։ Շատ դժվար բան եք ասում, գիտեք, որովհետև իսկապես ինքը շատ ռոմանտիկ մարդ է եւ շնորհակալ եմ ասում, որ ռոմանտիկ է։ Միշտ ասում եմ, մեկ-մեկ ինձ թվում է, որ ինքը միշտ պատին խփում է եւ ոչինչ չի ստացվում, բայց նա ինձ միշտ հիշեցնում է, որ այդ պատի ճեղքվածքից է, որ լույսը թափանցում է ներս։ Եվ գիտեք, նույնիսկ ամուսնության մեջ, դա լինի իրական կյանքում, լինի քաղաքականության մեջ, ամուսնության մեջ, մարդ միշտ պետք է փորձի, միշտ պետք է աշխատի, միշտ պետք է փոփոխություն մտցնի։ Դրա համար ես երբեք չեմ ներվում, երբ որ մենք իրարու հետ չենք համաձայնվում կամ իրարուց նեղանում ենք, որտեվ ես գիտեմ այդ նեղանալուց հետո գալիս է այն պահը, որ ներողություն պետք է խնդրես եւ պարտադիր չի բարերով խնդրես այդ ներողությունը, կարող ես հենց քո պահվածքով եւ ինչքան քաղցր է այդ պահը, այդ պահը, որ արդեն մոռանում ես այդ նեղությունը եւ մի անգամ եւս գալիս ես արտահայտելու քո սերը, քո հարգանքը միմյանց հանդեպ։ Այո, կասեի, որ համաչափ է իր այդ ռոմանտիկ կերպարը, իսկապես ինչպես որ դուք տեսնում եք Ռաֆին հանրության մեջ, դա է Ռաֆին տանը։ Մեկ-մեկ ռոմանտիկ բառը, գեղապաշտությունը, գեղեցիկի պաշտամունքը, մեզ մոտ այսպես հեգնանքի է ենթարկվում, թե քաղաքական։ Որովհետև շատ է։ Հեգնանքում, չէ, որովհետև միգուցե լավ չի հասկացվում, եւ մեկ-մեկ մեզ մոտ գա այսպես մաչո մագերեսը, որ պետք է հաղթահարենք իմ կարծիքով, որովհետև ես կարծում եմ, որ գեղեցիկը սիրելը, ձգտելը, պաշտելը, թե կյանքում, թե քաղաքականությամբ, դա բնական վիճակ է։ Այդ բնական մոտեցումը միշտ պիտի լինի, որովհետև չգա երազանք, եթե չգա հավատ, չգա հավատ առանց պայքարի, եւ դրա համար այդ երազանքը, այդ գեղապաշտությունը, որը ես փորձում եմ նաև ամեն քայլի մեջ, ամեն օր նաև ապրել, ինձ համար դա գենացի բան չի, որ մի գերբ ապրեմ, հետո գնամ շաբաթը մեկ գենացի սեղանի շուրջ, ինչ-որ գեղեցիկ բաներ ասեմ կամ լսեմ իմ հասցեին, այդ դա ապրում եմ, եւ ես ասում եմ, որ այդ գեղապաշտությունը անհրաժեշտ է յուրաքանչյուր մարդու համար, եւ դա պետք է դառնա մեր բնական վիճակը։ Երազելու եւ երազանքների նկատմամբ հավատ ունենալու հիանալի առիթ է նաեւ ամանորը։ Ինչպես եք պատրաստվում նշել Սուրբ Ծնունդը եւ ամանորը, այ չէ՞ որ արդեն մոտենում է։ Մենք կլինենք Հայաստանում եւ ամանորը, Սուրբ Ծնունդը, իմ սիրուն դադիկի ծննդյան դարեթարցը, որ միշտ եւ իր կյանքի օրերին դեկտեմբերի 15-ին նշում էինք, Կասպար Բաբիկինը 22-ին էր, մի քիչ հերագագը նշենք, իրենց հիշադակը մեր եկեղեցիներում, ընդանյոք, դուք լավ գիտեք, որ մենք հադուկ այսպես քաղաքական հանգրվանում ենք գտնվում դեկտեմբերի 22-ին ժառանգությունը, եւ ես միասին մեր հայդարարությունը կանենք, բայց ամենակարևորը այդ հաջորդն է, հաջորդ արավոտը, հաջորդ արշալույս եւ հաջորդ տարին, եւ այս նոր տարին եւ Սուրբ Ծնունդը մենք կանցկացնենք միասին, ընդանյոք, մեր երեխաներով, մեր հարազատներով Երևանում, եւ մեզ համար սա նաեւ հատուկ իմաստ կունենա այս տարի, որտեւ մենք միշտ չէ որ այդ հնարավորությունը ունենք, մենք ասես դոհմական, նահաբեդական գերտաստան ենք, եւ քանի գար գային բաբիկները, դադիկները, միշտ գնում ենք Ֆրեզնո, Լոս Անջելես եւ Գերտաստանով անցկացնում ենք, բայց այս տարի մենք դա կանենք Հայաստանում, կանենք որպես դեղացիներ, կանենք որպես երևանցիներ, բայց կանենք ըստ ավանդույթի, որը հարկում է մեծին, որը բարին է մաղթում, եւ որը միշտ վստահ է, ռոմանտիկ համարես, թե դա մարգարեություն չի, բայց որը վստահ է, որ բարին պիտի գա, բարին դեր գալու է, եւ երազները գիրագանանան, երբ կա հավատքը եւ գամքը եւ սերը եւ պայքարը։ Դուք գիտեք, որ Աստվածաշնչից մենք վերցրեցինք մեր վերջի գարկախոսը, որ միասին սարեր ենք շարժելու, դա հավատով կարելի է,
բայց եթե չգա սերը կյանքում, հայրենիքում, ընտանիքում, չգա այդ հավատը եւ չգա այդ սարաշարժությունը, եւ ես վստահ եմ, որ այդ նոր դարին մենք կանցկացնենք միասին դանը, մի քիչ ման գանք քաղաքով, գյուղերով, մեկ-մեկ կարող է այսպես մտնենք նգուղային կաֆե, կամ pub, կամ բար, եւ խմիչ կառնելու համար, եւ կփորձենք նաեւ հավասարագշել անցյալի շատ գեղեցիկ ավանդույթը ժամանակակից նաեւ վարքով եւ թարմությամբ։ Երկուսն էլ անհրաժեշտ է։ Շատ լավ հիշողություններ այսօր արտնացան այս տաղավարում, ձեր շնորհիվ։ Կարծում եմ մեր հերոստատիտողների համար էլ անչափ հաճելի էր լսել այդ պատմությունները, բայց այս ամենով չի ավարտվում եւ մենք ունենք մի փոքր անակնկալ, պարոն Հովանիսյան։ Եկեք վերադառնանք շատ տարիներ առաջ։ Չեմ երկելու, չէ՞, հիմա։ Դե։ Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Hey! Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Hey, Gidi Ashkar. Ինչ լավ է, որ ստեղծվել է տեսախցիկը։ Ես շնորհակալ եմ ձեզ հրավերը ընդունելու համար եւ շնորհակալ եմ այս հաճելի զրույցի համար։ Իհարկե, եզրափակելով մեր զրույցը, պետք է տամ իմ ամենակարևոր հարցը, թեև դուք դրան արդեն պատասխանեցիք հաղորդման սկզբում, բայց այնուամենայնիվ, ո՞րն է ձեր գտնված երազը։ Մեր երազը, իմ երազը կոնե գտնված չէ դեռ, որովհետեւ ես պիտի ուզեի, որ իմ երեխաները մեծանային, ավելի լավ մարդիկ դառնային, պիտանի մարդիկ դառնային, հոգու խաղաղություն գտնեին, կյանքը իմաստավորեին եւ ուրախ ապրեին իրենց օրերը, եւ ունենային այնպիսի միջավայր, այնպիսի հայրենիք, ուր իրենք զգային լիարժեք քաղաքացիներ իրենց։ Ես կարծում եմ, որ այն վարկյանին, որ մենք կդադարենք երազելուց, արդեն կդադարենք ապրելուց, դրա համար երազները շարունակվում են։ Այո, ես արդեն ժամանակից շուտ խոստովանեցի, որ ես կթել եմ ընտանեկան առումով իմ երազանքը, կողքս նստել է։ Միաժամանակ իմ կտած ամենակարևոր եւ դիեզերական երազը դա Հայաստանն է, եւ մնում է, որ այդ երազը դառնա ազատ եւ ամբողջական իրականություն, այսինքն երազանքները սպասում են իրենց իրագործման, սպասում ենք եւ գործում ենք այդ ուղղությամ։ Ահա այսպիսին են Ռաֆի եւ Արմինե Հովանեսյանները, երազանքներով լի եւ շատ ռոմանտիկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։